Սեպտեմբերին Գյումրիում կկայանան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ՝ քաղաքապետի եւ ավագանու։ Ի տարբերություն նախորդ ընտրությունների, այս անգամ Գյումրիի ավագանին կազմված կլինի ոչ թե 15, այլ 21 հոգուց։ Սա ընտրական նոր օրենսգրքով է սահմանվել։ Ընտրություններին 3 ամիս դեռ կա, սակայն արդեն իսկ ընտրապայքարը կարելի է սկսված համարել։ Գյումրիում վերջերս ձևավորվել է «Քաղաքը մերն է» պայմանական անվամբ նախաձեռնող խումբ, որն ընտրողներին սեպտեմբերին թիմ ընտրություններին առաջարկում է այսպես ասած այլընտրանքային ավագանու թիմային կազմ։ Ավագանու 16 տարվա փորձառությունը մեր քաղաքում ցույց է տալիս, որ ավագանին որպես ինքնուրույն գործոն գոյություն չունի։ Դակում է քաղաքապետի որոշումների նախագծերը, շահագրգիռ չէ քաղաքի հարցերի արմատական լուծմամբ, բազմաթիվ քննադատությունները, մեր մոնիտորինգները, դիտողությունները, ուսուցողական ծրագրերը ոչ մի արդյունք չեն տվել։ Քաղաքացիական նախաձեռնության այս նախաձեռնողներին ոչինչ չէր մնում անելու, քան փոխել ավագանին սեփական ուժերով, սեփական անձանցով։ Կլինի վերևում, իսկ ներքևում իրեն ենթակա կունենա քաղաքապետ եւ քաղաքապետարան։ Էս է ամբողջ իդեան, որի հիման վրա ստեղծվել է այս շարժումը։ Կան մարդիկ, որոնք սեփականաշնորհել են ոլորտ եւ մտածում են, թե սրանք ինչ են խառնել իրար։ Մենք այս երկրի քաղաքացիներն ենք, այս քաղաքի բնակիչներն ենք եւ իհարկե բոլոր իրավունքները ունենք եւ մեզ ավելի շուտ կարելի է մեղադրել ու կարելի է մեղադրել, ինչ ենք այսքան պասիվ, ոչ թե ինչ ենք այդքան ակտիվ։ Այսքան ուշ սկսել։ Այսօր դուք ունիք շատ ռեալ շանս ու հնարավորություն ձևավորել ձեր ուզած ավագանին, այն ավագանին, որը պետք է աշխատի։ Եկեք 15 հոգի մարդ հիմա ելնենք փողոցը կանգնեցնենք, եթե 15-ից գոնե 3-4 հոգին ռեալ պատկերացնեն ավագանին իրենից ինչ է ներկայացնում, ես կասեմ կներեք։ Մոտ 3 տասնյակի հասնող անուններ է ընդգրկված ավագանու նախնական ցուցակում, որը կազմվել է առաջարկների հիման վրա։ Ցանկը դեռ հստակեցվում է, կլինեն ինչպես հրաժարվողներ, այնպես էլ նոր անուններ կընդգրկվեն։ Ընտրություններին քաղաքապետի հավանական թեկնածուները նաև իրենց ավագանու թիմը կփորձեն ձևավորել։ Առաջարկ եղավ նաև, որ խումբը կամ քաղաքապետի սեփական թեկնածու ունենա, կամ սատարի որևէ մեկին։ Մեր նպատակը ավագանի ունենալը չէ։ Մեր նպատակը աշխատող ավագանի ունենալն է, հա։ Առաջիկայում կհստակեցվեն նաև, թե ինչ ծրագրով են հանդես գալու։ Դրա համար Facebook սոցիալական ցանցում հատուկ Նոր Գյումրի խումբն է ստեղծվել, որտեղ հարցման միջոցով ճշտվում է, թե Գյումրիի համար որոնք են գերակա խնդիրները։ Հարցումն արդեն իսկ սկսված է։ Առաջինը գործազրկության բարձր մակարդակն է, հետո քարուքանդ փողոցները, արտագաղթի մեծ ծավալները։ Քննարկումները դեռ կշարունակվեն։ Նախաձեռնող խումբը լուրջ նախապատրաստվում է 3 ամիս անց Գյումրիում կայանալիք թիմ ընտրություններին։ Ավագանու ներկայիս կազմին, այսպես ասած, լուրջ մարտահրավեր նետել։